Ողջույն։ Այսօր կպատրաստենք միասին խինկալի։ Սիրով ձեզ ցույց կտամ իմ համեղ, հեշտ եւ արագ խինկալի պատրաստելու սկզբունքը։ Իսկ դուք միզ լացեք, բաժանորդագրվեք իմ ալիքին, լայքեր դրեք եւ ինչու՞ չէ նաեւ կիսվեք այս տեսանյութով, որպեսզի հնարավորինս շատ մարդիկ տեսնեն այս պատրաստման եղանակը։ Հնարավորինս առողջ ճաշատեսակներ ստանալու համար սպիտակ ալյուրի հետ կեսին կես չափաբաժնով ամբողջահատիկ ալյուր եմ խառնում։ Մաղենք ալյուրը, մոտ 1 թեյ գդալ աղենք ավելացնում, ջուր ենք ավելացնում ալյուրին, չափաբաժինները բաղադրատոմսում լրիվ կգտնեք։ Ձիթայուղ եմ ես նաև օգտագործում, խմորն առավել փափուկ եւ ենթարկվող է դառնում։ Սկսում ենք հունցել խմորը։ Երբ արդեն հավաքվում է խմորը, գունդ ենք անում եւ կրկին դնում ենք մեր տարայի մեջ։ Խմորը պետք է հանգստանա մոտ կես ժամ, որի ընթացքում մենք կհասցնենք նախապատրաստել միջուկը։ Միջուկի համար մեզ անհրաժեշտ է տավարի միս մեծամասամբ եւ խոզի յուղոտ միս 1/3 չափով։ 1 գլուխ սոխն ու 2 ատամ սխտորը 1 կապ կանաչի հետ մսից հետո կաղանք։ Այդպես ավելի արագ է ստացվում։ Աղալուց հետո աղենք անում եւ համեմում ըստ ճաշակի։ Խճողակի մեջ ես հենց Վրաստանից բերված համեմունքներ եմ առատորեն լցնում։ Այս համեմունքների ցանկից պարտադիրը միայն սև պղպեղն է։ Համեմունքների աններ կգտնեք բաղադրատոմսում, որի հղումը պարտադիր թողնում է մեկնաբանությունների բաժնում։ Մի փոքր էլ ջուր կլցնենք խճողակին, որպեսզի առավել հյութեղ դառնա, եւ կանցնենք ձեռքով խառնելու գործին։ Խճողակն էլ է արդեն պատրաստ, այս ընթացքում խմորը լրիվ հանգստացել է, այժմ այն պետք է մանր գնդիկների վերածենք։ Մեկ այլ տարբերակ էլ կա, ամբողջ խմորագունդը բացում ենք մեծ շրջանակի ենք վերածում լավաշի, հետո հատուկ կլոր միջապսով առանձնացնում յուրաքանչյուր շրջանակը։ Ես կարծում եմ, այս տարբերակով ավելի ճիշտ է։ Համենայն դեպս վրացի խոհարարները այսպես են պատրաստում։ Բոլոր գնդիկներն էլ արդեն պատրաստ են, անցնենք խճողելուն։ Գրտնակով հնարավորինս բացում ենք յուրաքանչյուր գնդիկը լայն դեսերտի ափսեի լայն կով մոտավորապես։ Այս խոշորատիկ ալյուրով այնքան հաճելի է խմորը, եւ շոշափելի, եւ սահուն, եւ շատ յուրահատուկ խմորի բույր ունի։ Բացված լոշիկի կենտրոնում առատորեն դնում ենք խճողակը, մոտավորապես 1 ճաշի գդալ, եւ ահա այսպես հավաքում խինկալին։ Բարդ մի բան չկա։ 1 մատի չափով, եթե կարողանում եք նաեւ ավելի նեղ չափով, հավաքում ենք 1 ուղությամբ, ոլորում նույն ուղությամբ եւ ստանում խինկալի։ Եզրը խմորագնդի կարելի է կտրել առավել կոկի խինկալիներ ստանալու համար։ Կարող ենք եւ թողնել ավելի արագ վերջացնելու համար, երկուսն էլ հնարավոր է։ Միևնույնն է, այդ խմորագունդը առանձնապես չեն կուտում։ Մեր ալիքում նաեւ ներկայացրել եմ համեղ պիլմենի պատրաստելու իմ բաղադրատոմսը։ Հղումը նույնպես կթողնեմ տեսանյութի տակ, դա էլ է շատ համեղ, փորձարկեք եւ գրեք ձեր կարծիքը։ Կարելի է խինկալին պահել նաեւ սառցախցիկում մինչև 3 ամիս, քանի որ այսքանը միանգամից հնարավոր էլ չէ ուտել։ Դուք կարող եք այս տեսանյութի տակ թողնել ձեր պատրաստման եղանակը, ինձ դա շատ հետաքրքիր է, եւ կիսվել այլ հետաքրքիր բաղադրատոմսերով։ Ես բոլոր հաղորդագրությունները պարտադիր կարդում եմ եւ պատասխանում եմ։ Հիմա մի քանիսը կխաշեմ, որպեսզի համտեսենք։ Դրա համար եռացող ջրի մեջ աղ կլցնենք, գդալով շարունակաբար խառնելով հատիկ-հատիկ իջեցնենք ջրի մեջ խինկալիները։ Շարունակաբար խառնում ենք, որպեսզի խինկալիները կացայի հատակին կամ հենց իրար չկպչեն։ Մոտ 15-ից 20 րոպեից արդեն խաշված են։ Խոշորահատիկ ալյուրից լրացուցիչ խոշորություն է ստացել մեր հյութեղ տնական տեղը տեղին խինկալիները եւ իրենց բույրով բոլորին կանչում են համտեսի։ Դե ի՞նչ, բարի ախորժակ։